Ցանկանում ենք կոչ հղել երկու մարմինների, Միացյալ Ազգերի Կազմակերպությանը, ՄԱԿ-ին եւ ՀՀ իշխանություններին, կոչ ենք հղում զբաղվել իրենց գործունեությամբ, իրենց գործը կատարել։ ՀՀ իշխանությունների նախ առաջնային խոսքս հղեմ, կասեմ, որ զբաղվեն այս հարցով, որը որ օրակարգային հարց է, մեր հայրենակիցները Բաքվի բանտում տառապանքների եւ զրկանքների մեջ են գտնվում, փոխարենը նրանք զբաղվում են եկեղեցու դեմ հալածանքներով, քաղաքական բանտարկություններով, խոսքի ազատության սահմանափակմամբ, կոչ ՀՀ իշխանություններին նաև, որ զբաղվեն այս հարցերով, եղել են շանսեր, Թրիփի միջանցքի տարբեր տեղեր բանակցություններ են եղել եւ ՀՀ իշխանությունները պարտավոր են ուղղակի բարձրացնել այս խնդրի մասին, իսկ ինչ վերաբերում է Միացյալ Ազգերի Կազմակերպությանը, ապա Նյու Յորքում այդպես կոչեր հղելու փոխարեն ավելի լավ է զբաղվեն ճնշումներով, քանի որ սա մարդու իրավունքների խախտում է, ինչը կատարվել է հայ ռազմագերիների հետ, ովքեր գտնվում են բանտում։ Նրանք բանտարկված են զուտ իրենց ազգության համար, շատերը գտնվում են բանտում մի մեղքի համար, որ իրենք չեն կատարել։ Եվ սա մենք կփորձենք ամեն կերպով, ամեն տարբեր միջոցներով հասնել դրան եւ մեր հայրենակիցներին վերադարձնել հայրենիք։ Իսկ իշխանությունների, դուք եւ ձեր գործընկերներն նշում եք, որ իշխանությունները նույնպես մասնագիտորեն անգործության են այս հարցով մատնված, հետաքրքիր է, թե ինչպիսին է պատճառը տեսնում, խնդիրը ո՞րն է։ Չեմ կարող ասել, դա արդեն իշխանություններին պետք է հարցնենք, որովհետեւ տրամաբանության ժանրից սա դուրս է, երկրի իշխանությունները թե սահմանադրությամբ, թե իրենց գործունեությամբ պարտավոր են ուղղակի զբաղվել այս հարցով, քանի որ իրենց է դա լիազորված, դրան համար են իրենք ընտրված, որ ապահովեն հայ քաղաքացու անվտանգությունը, երաշխավորեն նրա անվտանգությունը, կյանքը եւ բոլոր այն ամեն ինչ, որ իրենց գործառույթների մեջ է մտնում։ Դա հարցն ինձ թվում է պետք է իշխանություններին տալ, որովհետեւ Երկրի առաջին դեմքը պատասխանում է, որ գերիների հարցով զբաղվում է ամեն օր եւ ամեն օր, երբ որ հարցնում ես, ասում է, հենց այսօր էլ դրանով զբաղվել եմ։ Բայց գործուն քայլեր չկան փաստացի, հանդիպումներին Ալիևի հետ, երբ որ եռակողմ հանդիպումներ են լինում, հենց 1 օգոստոսին տեղի ունեցած հանդիպման ժամանակ, չեմ հիշում, որպեսզի հարց բացացված լինի, թող առաջադրեն այս նախապայմանները, թող մեր նախապայմանն էլ դա լինի, ետ բերել գերիներին։ Մարդիկ գտնվում են բանտարկության մեջ ու անհիմն պատճառներով, դրա համար կան կոնվենցիաներ, դրա համար կան տարբեր օրենքներ ընդունված Միացյալ Ազգերի Կազմակերպության կողմից հենց։ Եթե Միացյալ Ազգերի Կազմակերպությունը չկարողանա անել այն, ինչ պետք է անի, չկարողանա ճնշում բանադրել Ադրբեջանի վրա, ապա իրենց ճակատագիրը կլինի նույնը, ինչ որ եղավ Ազգերի Լիգայի հետ մինչև Երկրորդ աշխարհամարտը, այսինքն կդառնա կառույց, որը որ իմաստ չունի իր գոյությունը փաստացի։ Տեսեք, դուք այսօր եկել եք ՄԱԿ-ի հայաստանյան գրասենյակի դիմաց եւ որոշակի պահանջներ եք ներկայացնում հենց ՄԱԿ-ին։ Դուք ասում եք, ինչ պետք է աներ, ինչ կարող էր անել մեր Հայաստանի իշխանությունները։ Օրինակ, կարող էին այսօր իրանց ֆեյսբուքյան էջերում մի այսպիսի համանման տեքստ հրապարակել, պահանջելով ազատ արձակել գերիներին։ Այսօրվա կապակցությամբ։ Իհարկե կարող Կարծում եք ինչու չեն անում։ Ըստ իս կամ վախենում են, կամ չգիտեմ պատճառը իրականում որն է, դա տրամաբանությունից իրականում դուրս է, սա արդեն խոսում է այն փաստի մասին, որ իշխանությունները կորցրել են իրենց լեգիտիմությունը, արդեն սահմանադրական լեգիտիմություն են կորցրել, իրենց սահմանադրական պարտավորությունները դա չեն անում, հարցը արդեն իրենց պետք է հղել։ Տեսեք, այսօր շփումներ կան Հայաստանի իշխանությունների եւ Ադրբեջանի իշխանությունների միջեւ։ Նույնիսկ մենք արդեն ադրբեջանական նավթ ենք բերում։ Այո։ Փաստորեն զանգում են, պայմանավորվում են։ Գերիների մասին չեն խոսում, որովհետեւ դա կխանգարեր, թե ուղղակի վախենում են։ Ձեր կարծիքը ո՞րն է։ Չէր խանգարի բնականաբար, որովհետեւ սա արդեն, տեսեք, ՀՀ իշխանությունը վարում է մի քաղաքականություն, որը որ կործանարար կարող է լինել Հայաստանի համար։ Ինչ է նշանակում գնալ զիջումներ, խոսում են անդադ փոխզիջումների մասին, բայց մի հարց է այստեղ արդեն առաջանում, ինչ է զիջել մեզ Ադրբեջանը։ Լավ, մենք զիջել ենք ահագին արդեն Սյունիքի TRIPP-ի այդ ուղին, այսպես ասեմ, չասեմ միջանցք, բայց իրականում դա միջանցք է։ Զիջել են միջանցք, արդեն թող Ադրբեջանը դրա փոխադարձ պահանջեն գերիների ետ վերադարձը։ Լավ, եթե այսպիսի ապօրինություն տեղի ունենում, մենք ինչպես ենք գնում պետության հետ բանակցությունների։ Արդեն ստեղ անվտանգային ռիսկեր են առաջանում։ Պետությունը, եթե չի ապահովում իր քաղաքացիներին, բա հետագայում լավ, եթե կարողանանք արդեն քաղաքացիները արդեն գնանք հայ քաղաքացիները հետագայում, ովքեր արդեն պետք է գնան ապրեն Ադրբեջանի տարածքում, բա նրանց անվտանգությունը ինչպես ենք ապահովելու, կամ ինչպես ենք ապահովելու այն քաղաքացիներին, մեր քաղաքացիներին մեր երկրում, երբ որ Ադրբեջանի քաղաքացիներ կան այստեղ բնակվելու։ Իսկ ինչ վերաբերում է Ադրբեջանի հետ այսպես իրենց, այսպես ասած, խաղաղությանը, տեսնում ենք, որ մենք տրամադրված ենք խաղաղության, բայց իրենք ընդհանրապես տրամադրված չեն։ Արևմտյան Ադրբեջանի ինչ որ գրասենյակ են բացել, կա եւ Ստամբուլում, եւ Ադրբեջանի տարածքում։ Մեր պատմական հողերը, մեր դե ֆակտո եւ դե յուրե հայկական տարածքը, որը որ ճանաչված է ՄԱԿ-ի կողմից, ճանաչված է բոլոր աշխարհի պետությունների մեծամասնության կողմից, այդ տարածքի վրա փաստացի համարում են դրանք իրենցը, որը որ երբեք իրենցը չի եղել։ Խոսում են Երևանի մասին, խոսում են Գյոքչայի մասին, Զանգեզուր, այդ տարածքները ցանկանում են իրենց վերադարձնել։ Լավ, այստեղ արդեն ինչ խաղաղության մասին կարող է խոսք գնալ, եթե իրենք մեզանից ունեն տարածքային պահանջներ ուղղակիորեն, իսկ մենք փոխարենը միայն զիջում ենք։